Ռաֆը տունը չի։ Տղեկից մարդ եմ թողե տան մոտ, իրան են սպասում։ Ալո։ Ոնց։ Լավ։ Ինչ է։ Վլադ, վատ բան ա եղե։ Ինչ ա եղե։ Ալիկին են սպանը։ Տան մեջ, դուրը բաց ա եղե։ Հարևաններն են մտել տեսել։ Ես ինչ ես խոսում, ես ինչ ես ասում, Դավիթ։ Վլադ, չգիտեմ ինչ ասեմ քեզ։ Ինչ պիտի ասես, ինչ պիտի ասես, ինչ ա եղել, մանրամասն ինչ ա եղել։ Վլադ, ասել էիր տուն չի գալու, ես տղեկին ասել էի հետ գան։ Դավիթ, ի՞նչ կապ ունի ինչ էի ասել։ Դուք ընդհանմենը պետք ա բերեիք տուն ու վերջ։ Մնացածը ձեր գործը չէր։ Ոնց են սպանը։ Գլխից են խփը։ Չի պատասխանում։ Քշի գնանք։ Արա։ Ինչ եղավ։ Գործիքներն եմ մոռացել։ Մեզ խառնվանք իրար, մոռացա վերցնեմ։ Դե քշի գնանք վերցնենք, քանի շատ հեռու չենք։ Դե չէ, ժամանակ ա գնում։ Հա ոչինչ, քշի գնանք վերցնենք։ Ինչ իմանաս, վաղը այդ աղջիկները այդեղ կլինեն, չեն լինի։ Չեմ հասկանում ինչի համար են Ռաֆին փնտրում։ Անշտոտա դե տղա է էլի, երևի գործ ունեն իրար հետ։ Այս ժամին երեխա չեմ, ծյուրիկ։ Անշտոտա կարևորը հանգիստ եղի։ Ոնց հանգիստ լինեմ, Ռաֆը մինչև հիմա չկա, ինչ որ անծանոթ մարդիկ են գնում գալիս, զանգում եմ, հեռախոսը չի պատասխանում։ Հա, ես էլ զանգում եմ, չի պատասխանում, բայց հեսա մի լուծում կգտնեմ, մի ձև կապի դուրս կգամ հետը։ Համ էլ մի բան էլ ասեմ, եթե քեզ անգամ ինքը ինչ-որ բան չի պատմում, ես հաստատ կիմանայի, եթե բան եղած լիներ։ Չգիտեմ։ Մի հատ ես կոպերին զանգեմ Անուշտուտա ու գամ։ Բայց ավելի լավ էր ուտելու մի բան բերեի։ Չէ, չեմ ուզում, ինձ հիմա սուրճ ա պետք, որ ուշքի գամ։ Դե լավ էլի, այդքան արյուն ես կորցրել, ու ընդհանրապես, որ հիշում եմ, թե ինչ ես արել, լավ ասենք, թե քեզ վնասեցիր, հետո մտածել ես գոնե ում համար ես անում, այդ արտակի, որ քեզ արժանի չի։ Իսկ կլինի իր անունը մոտս չտաս։ Ես ամեն ինչ թողեցի ու հետ եկա իր համար։ Պապան եթե իմանա, գիտես ինձ ինչ կանի, ուղղակի կսպանի, ու մենակ ինձ չէ, իրանել հետը։ Երևի ճիշտ էլ կանի։ Ես պիտի արագ հետ գնամ, քանի դեռ պապան չի իմացել, որ ստեղ եմ։ Սեդ, մտածի, որ սենց ավելի լավ ա, ավելի լավ ա հիմա բաժանվեիք, քան հետո իմանայիր, որ քեզ չի սիրում։ Ուղղակի զարմանում եմ էլի, ոնց ա այդքան ժամանակ խաղացել, ոնց ա կարողացել։ Ուղղակի պետք ա հասկանաս, որ եթե ամուսնացել ա, ուրեմն այդ աղջիկը երկար ժամանակ կա իր կյանքում, որովհետև հենց նենց մի օրում չեն ամուսնանում։ Ինը հատուկ ես անում։ Հատուկ չեմ անում, ասում եմ, որ հասկանաս։ Ես պետք ա գնամ ու շատ արագ։ Հա, չեմ ուզում, բայց իմ ուզելով չի, իմ փոխարեն վաղուց արդեն որոշվել ա։ Thank you.
թե իրոք կապ չունես, պետք է անուն տաս, իմ առաջ խաղեր չխաղաս, ալիկ։ Նենց չի, որ կեզ ամեն ինչ կարելի է։ Նսում ես, ալիկ, կեզ հնարավորություն եմ տալի, խոսա, սպասում եմ։ Մոսոն ա եղել, մի քանի անգամ հետս տեսել ես, մեջքին մարդ չունի, ու որ բռնեն հաստատ նստելու է, ու հետո ունենցա, որ ինքն էլ ա փոշմանել արածի համար, պատվերը մեզնից չի, ուրիշ մարդ ա խառես ամեն ինչին։ Եթե այսքանը գիտես, ուրեմն կիմանաս ով ա ձեզ պատվիրում, ես ինչ թեմաներա, որ հենց ձեր նման լակոտներին ա պատվիրում, ալիկ խոսա։ Այդ մեկը մեր տղեկից չի, մի քիչ ուրիշ կռուկից է։ Դե արեք վերցնեմ իջնեմ։ Լավ։ Բայց կարող է գաս հետս։ Ինչի մտածում ես, կարող է էլի բան նեղաս լինի։ Արդեն չգիտեմ ինչ մտածեմ։ Լավ, կգամ։ Կլինի ասեք ինչ է ամար եկեք է։ Ընգերս ասաս կլինի, մեր թեման չի, իրան սպասում են, իրան կասվի։ Ով կասի։ Մենակ Ռաֆին կասվի, իրան ով ասպասում, ու չեմ ուզում ստեր շուխուր անենք, արի հանգիստ ու գնա, մենք է հանգիստ սպասենք։ Դու ինձ մի ասա ես ինչ անեմ, ես էլ եմ սպասում։ Իսկ կարող է հետո գնաս։ Սետ, բան եմ հարցնում։ Ինչ։ Չէ, ես հաստատ ընկերուհուս կորցնում եմ։ Կներեսին։ Ասում եմ տոմսը տար, բայց այդ ընթացքում տնից դուրս մի արի, հետո ես քեզ կտանեմ, կճանապարհեմ, լավ։ Լավ։ Որ հիշում եմ ինչ վիճակում էիր, այդ տղաները որ չլինեն, չգիտեմ թե ինչ էի անելու։ Մի պահին ցտված աչքիս են երևում։ Տղաներից մեկի համարը գտել էի, կողպեքներ ա բացում, բայց պարզվեց, որ բժշկի ու փրկարարի ծառայություններ են մատուցում։ Հա, բայց իզուր ես զանգել, բա որ մեկին մի բան ասեն, ես ինչ եմ անելու։ Չէ, չեմ կարծում, համենայն դեպս տենց տպավորություն չթողեցին, համել եթե այդ տղաները չլինեին, ես մենակս հաստատ գլուխ չէի անելու։ Դե գիտեի, որ այն կամ շտապօգնություն զանգեմ, հաստատ հետս հետո կռվելու ես, չէ։ Հա, տենց նորությունը հաստատ պապային էր հասնելու։ Դե գիտես, այս քաղաքում նորությունները այնքան արագ են տարածվում։ Դու հանգիստ պարկի ես գմաց։ Կարելի է։
Ինչ որ բան է եղել։ Պաստորեն ես պատմությունը իմ վրա լավ էլ թանկանստելու։ Հիմա էլ հետաքրքրությունից բոլորին կպատմեն։ Մեր մասին ես խոսում։ Չգիտեմ դու ում հետ ես շփվում, ոնց ես ապրում, բայց ասեմ, որ սխալվում ես։ Սխալ կարծիք ես կազմել մեր մասին։ Մենք հաստատ չենք գնալու ինչ-որ տեղ պատմենք այս պատմությունը, որ ավելի հետաքրքրացնենք մեր կյանքը։ Առանց այդ էլ մեր կյանքը շատ հետաքրքիր է։ Չէ, չեմ ասում, որ նեղացնեմ, բայց ոնց որ պիտի մոռանայիք, չէ՞։ Հա, մեկ էլ ես մարդկանց փող տուր, երևի չես էլ վճարել, չէ՞։ Սետա, ինչ ես խոսում, ամոթը։ Կարող ա ընկերուհիդ ուղիղ ցնցում էլ ստացել։ Դու սխալ մարդու սխալ բան ես առաջարկում։ Գործիքներս եմ մոռացել, եկել ենք, որ վերցնենք։ Ամեն մի անգամ ևս իմանանք ընկերուհիդ ոնց ա։ Ես հիմա կբերեմ։ Այս մարդիկ քո կյանքն են փրկել։ Հասկացանք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ես, պաստորը։ Գիտես, շնորհակալ լինելը լավ հատկանիշ է։ Հա, ու մեկ էլ, ինչ-որ տեսակ։ Լավ, հիմա ուշադիր ինձ լսի։ Այն ինչ-որ մենք ստեղ տեսել ենք, ոչ մի տեղ չենք պատմելու։ Ու ասեմ ավելին, եթե դուրս էլ հանդիպենք, չենք բարևելու։ Համել աղջիկ ես, մարդկանց հետ շփվելու ու խոսելու ձև սովորի։ Ես սովոր եմ ամեն ինչ անելուց առաջ մտածել, ու ինձ պրոբլեմներ պետք չեն։ Մի անգամից հասկացա, որ մտածում նոր անում ես։ Գնացինք կոպեր։ Դե ապրես։ Հա, ինչ։ Ընդհանրապես վախեցա, բայց նա ստպավորություն էր, որ անդաստ իրակես։ Ինա… Այդ մարդկանց փողես առաջարկում, որ ինչ։ Կարող է ինձ էլ առաջարկես։ Լավ, լավ, մի նեղացի։ Ուզում ես գնեմ ներողություն խնդրեմ։ Ուշա։ Լավ էլի, Ինա։ Մի խոսա, հա։ Վերջ, գնում եմ։ Տղեկ ջան, կներեք, ընկերուս մոտ նենց տպավորություն է, որ ես անդաստիրակ եմ ու ինքը իմ փոխարեն վատացկում։ Հազար անգամ ներողություն։ Գիժա։ Հաստատ։ Լիվտն էլ չի գալիս։ Դե արի ոտքով իջնեք։ Գոհե սինուլիկ։ Չէ, խայտարակ արեցիր։ Էլի գնամ։
Ո՞նց ասեմ։ Դու ասա գնամ ասեմ։ Արի քնի, հա խնդրում եմ։ Ինչ։ Որ մեկնա դուրդ եկել, հլը ճիշտն ասա։ Գժվեցիր։ Դե մի տեսակ շատ ես անհանգստանում, որ նեղացել են։ Որովհետև ամոթ էր Սեդա։ Դե լավ, կարևորը տրամադրությունը փոխվեց։ Բայց հարի քնի, հեսա լույսը կբացվի ուշը։ Զուրիկն ա զանգել մի 10 անգամ։ Նա էսա, ինձ էլ ա զանգել։ Հետ զանգի տեսնենք ինչ ա եղել։ Կոպեր լավ ա զանգեցիր, Ռաֆը… Կոպեր իրար հետ էինք։ Հարցեր կային։ Ինչ ա եղել, տեղը տասը գալիս եմ հենց հիմա։ Չէ, մենք ենք գալիս, բայց դու ինչ ես հենց անհանգիստ։ Կոպեր, ես Ռաֆեն ստանն եմ, անուշտոտան անընդհատ Ռաֆից է հարցնում։ Ես չգիտեմ ես կնոջ էլ ինչ պատասխանեմ։ Ռաֆին ասա թող գա։ Ես իրա տեղը կգամ, երկուսով այդ հարցերը կլուծենք։ Դու անուշտոտային զանգել ես։ Չէ, չեմ զանգել։ Ասա գալիս ենք։ Ես իրեն արդեն լսեցի։ Սպասում եմ։ Ես ամեն ինչով ժամանակի մասին լրիվ մոռացել ենք։ Դե ասա ինչ անենք։ Ես Նորային էլ բան չունեմ ասելու, մաման էլ մի կողմից, բայց հիմա մամայի առողջականն ավելի կարևոր է։ Գնանք տուն, ինձ մի տեղի չածրու, դու էլ գնա։ Լավ։ Տղեսուր ես։ Մամ։ Ամբողջ գիշեր աչք չեմ փակել, Ռաֆ։ Շատ իզուր, ամեն ինչ նորմալ ա, մամ ջան, հասնում եմ տուն։ Գոնե զանգեիր, անհանգիստ էի։ Ճիշտ ես ասում, մամ, ուղղակի չստացվեց, որ զանգեմ, կարևորը, որ նորմալ ա ամեն ինչ։ Ինչ-որ բան ա եղել։ Ոչ մի բան, մամ, կոպերի հետ էի, գործեր կային։ Ինչ կլինի, որ դու բոլոր տեսակի գործերից հեռու մնաս, Ռաֆ։ Հանգիստ եղի, մամ ջան, ոչ մի վտանգավոր բան չկար։ Գալիս եմ, բայց էլի դուրս եմ գալու։ Էլի։ Հա, մամ, գործի եմ։ Բայց… Մամ, վերջ, էլ չենք խոսում։ Ասեցիր ու վերջ։ Իմացի, որ ես միշտ անհանգիստ եմ լինելու, մինչև տուն չգաս աչք չեմ փակելու։ Ծուրիկներ էր էստեղ, ամբողջ գիշեր հետս էր, մի քիչ առաջ գնաց։ Լավ, մամ ջան, գալիս եմ։ Լավ։
Վլադ, տղերքն էին զանգե։ Ամբողջ գիշեր Ռաֆի տան մոտ են եղել։ Հետո Լուսադեմին հատուն եկե։ Եթե առաջ կասկածում էի, հիմա 100% համոզված եմ։ Ալիկի կորելը Ռաֆի հետ կապ ունի։ Գիշերը տուն չգալ, գազի թեմա։ 100%։ Վլադ, դու մենակ ասա ինչա պետք արվի ու տենց է կարվի։ Ալո։ Կարևոր խոսակցություն կա, պետք է հանդիպենք։ Եթե դու էլ չզանգեիր, ես էի զանգելու, ես էլ խոսալու բան ունեմ, բայց հիմա գործեր ունեմ, մեկի հետքի վրա պետք է դուրս գամ, ինձ թվում է հասկանում ես ու մասին եմ խոսում, ինքը քո մոտ է։ Լսի Ռաֆ, այդ գազի թեմայի հետ կապված շատ մութ կողմեր կան, բայց մենք բոլորը բացահայտելու ենք, չմտածես, դու ուղղակի մեզ մի խանգարի։ Ես ես հարցը պիտի լուծեմ, իմ տանը մարդ է խեղտվել ու այդ պատահական դեպք չի, ես պետք է պարզեմ ով արել ես ամեն ինչը։ Դու ոչ մի բան էլ չես անելու։ Լսի Ռաֆ, եթե դու ուզում ես ճշմարտության հասնես, ոչ մի ավելորդ քայլ քեզ չպետք է թույլ տաս, հասկանում ես ինձ, այն որ այդ մարդկանցից մեկը մեր ձեռքերում է հիմա, այդ ոչինչ չի նշանակում, ինքը զրոյ այս գործի մեջ, հասկանում ես, իրա մեջքին լուրջ մարդիկ են կանգնած։ Ու դու ոչ թե բացահայտելու ես այդ գործը, այլ ընդհակառակը, օգնելու ես թշնամուդ։ Սենց ասեմ, հասկացի, քո մի սխալ քայլի պատճառով հետքը կորելու է, հասկանում ես։ Հստակ մարդու անուն գիտես, որ սենց վստահ ես խոսում։ Արի մոտս, մնացածը տեղում կքննարկենք։ Բայց լավ իմացի, մինչև իմ հետ հանդիպելը ոչ մի քայլ չես ձեռնարկում։ Ամեն վարկյանը կարևորը, այն որ մոսոն մեր ձեռքի տակա, մեզ 100% չի ապահովելու։ Դու գիտես, որ Բերթում էլ են դրսից ձեռքեր հասնում։ Մի խոսքով սպասելու եմ։ Գիտեմ, որ ճիշտ որոշում կկայացնես։ Հա, բայց կասես հասկանամ ինչ է եղել։ Շատ վատ բան է եղել, բայց որ գաս կասեմ, ու էլ եմ ասում, ռոպե մի կորցրու, մի անգամից արի։ Լավ։ Աշոտ, այս անիմաստ կրկնվող հանդիպումներին վերջ տուր խնդրում եմ։ Այս հանդիպումների համար ես շատ պատճառներ ունեմ։ Գոնե մի պատճառ կբերես։ Պատճառ համար առաջին, երեկ մամայիս հետ մեր տուն ես մտել։ Ես արդեն հազար անգամ ասել եմ, այդ կինը իրան վատ էր զգում ու դրա համար ես իրան ուղղակի ուղեկցեցի։ Ինչ անեմ, երդվեմ, որ հավատաս։ Կարիք չկա, հավատում եմ, որ վատ է եղել, բայց որ փողոցում պատահական եք հանդիպել, ասել է, որ ինքն է եկել։ Իսկ դրանում ինչ-որ վատ բան կա։ Չեմ հասկանում, ինչի է մամատ քեզանից վախենում։
Ինչի՞ ավախենում խոստովանի, որ ծեզանուշի մոտ էր եկել։ Ոնց, մամա Ռաֆես տուն է եղել։ Աշոտ, ինձ թված, որ ծեզ Սաթիկը։ Մի արդարացի, այդ ես կպարզեմ ինչը ոնց է եղել, թե ինչի ա մամաս Ռաֆես տուն գնացել։ Ես չեմ ուզում, որ իմ պատճառով խնդիրներ լինեն։ Հիմա դու ո՞ւմ մասին ես մտածում, Ռաֆի, մորս, թե որ ես ու Ռաֆ իրար դեմ դուս չգանք։ Աշոտ, մենք հազար անգամ ես ամեն ինչի մասին խոսել ենք, խնդրում եմ, վերջ տուր ես թշնամությանը։ Ես տեսնում եմ, որ դու անընդհատ ուղղակի ինչ-որ պատճառ ես գտնում, որ… Որ հարցակվեմ, դու հանգիստ եղի, երեկ ուղղակի անհարմար պահի ես մեր տուն մտել, ու իմ խոսակցությունից մի քանի բան ես լսել, բայց էլի եմ ասում, ես Ռաֆի դեմ ոչ մի բան չեմ ծրագրում, մարդ ենք, բանը ասել ենք, անց է գնացել ա։ Խոսքը ուժ ունի, ու մի օր այդ խոսքը դառնում է գործողություն, այդ օրից եմ ես վախենում։ Դու մի վախեցի, դու իմ համար ուրիշ ես, մամայիս համար էլ շնորհակալ եմ, որ տուն ես բերել, ու ուրախ եմ, որ մեր տուն ես մտել։ Վլադն է քեզ ուզում տեսնի։ Առավոտ շուտ։ Կարևոր գործ կա, պիտի գաս իմ հետ։ Նախ հետ պիտին հանենք, որովհետև ես ոչ մեկին ոչ մի բան պարտք չեմ, որ պարտադրված ինչ-որ բաներ անեմ, հետո ուզում եմ հասկանամ ինչի ա ուզում տեսնի։ Անձնական ա, շատ բան չեմ կարող ասեմ, կգնանք ինքը տեղում ամեն ինչ կասի։ Լավ կլինի գնաս, ես հիմա չեմ կարողամ, կարևոր գործեր ունեմ, երբ որ վերջացնեմ այդ ժամանակ կգամ, Վլադի տեղը լավ գիտեմ։ Նորից եմ ասում, կարաս հանգիստ գնաս, որովհետև հիմա չեմ գալու, շատ կարևոր գործ ունեմ, ասեք թող սպասի, երբ որ վերջացնեմ կգամ։ Ալիս, այսօր շուտ եմ եկել, գիտես, պապային են դուրս գրում։ Ուրախ եմ։ Մամ, ես ինչ կտրուկ փոփոխություն եմ տեսնում։ Հայրդ էսօր դուրս ա գրվում, ինչ տարօրինակ բան կա, կարող եք ինձնից օրինակ վերցնել, ժպիտներով դիմավորել, որ մոռանա կատարվածը։ Ես իսկապես քեզանից շատ բան ունեմ սովորելու, միշտ զարմացնում ես ինձ քո կամքի ուժով։ Իսկ ինչ էիք ուզում, որ ես դուրը բացեն ու կոտրված չխնամված կին տեսնեն, չի լինելու նման բան, համենայն դեպս ինձ հետ։ Հայրից շատ դժվար աշխատանքի ա, շատ բարդ ու ծանր, ինքը գալիս ա տուն, որպեսզի հանգստանա, մոռանա ամեն ինչ, իսկ դուք ինչ եք անում, ավելի բարդացնում եք ամեն ինչ, այդպես չի կարելի, մանավանդ հիմա ինքը շատ խոցելի ա, պետք ամեն ինչ անենք, որ մոռանա, ու ես անձամբ պետք այնպես անեմ, որ ինքը զգա, որ իր կողքին ամուր թիկունք կա, որ ես միշտ իր կողքին եմ, հասկացար։ Մեր բախտը բերել ա, որ դու մեր մաման ես։
Նայի ու օրինակ վերցրու։ Ես քեզ միշտ ասել եմ, փորձությունները միայն ուժեղացնում են մեզ։ Ու ինձ հետ ինչ էլ որ պատահի, ինչ դժվարություններ էլ որ հանդիպեմ, ես ոչ թե կոտրվում եմ, այլ ավելի ուժեղ եմ դառնում։ Այդպես է։ Շատ գործ ունեմ անելու։ Գնա պատրաստվեմ։ Ես գեղեցիկ արտաքինի տակ մեր խնդիրներն ես ստացնում, մամ ջան։ Հետո ժղանալ չի, ուղղակի քո պայքարելու ձևն է։ Հացքում եմ, հանդիպեցի, բայց չի գալիս։ Ոնց չի գալիս։ Ասում է կարևոր հանդիպում ունի, կվերջացնի ինքը գգը։ Իմ անունից խոսում ես ու ինքը ասում է գործ ունեմ։ Վլադ, պետք է մեր ձևով բերեմ։ Չէ, տնից մեր ձևով չենք բերում։ Մոտս նենց մարդ ես բերում, որ ինչ գործ էլ ունենա, հենց ասեմ լինի ստեղ, լինի ստեղ, հասկացար։ Կհասկանաս ում բերես, թե օգնեմ։ Հասկացա, կգտնեմ ու կբերեմ։